խոհեմությունը մարմնացել է այս կերպարում։ Իսկ գեղեցկությունը ամոփից թաքնվել հայուհու շուքին։ Նա կանգնել է լուսնի պես խաղաղ ու ամուր, և լռության մեջ էլ խոսում է սրտի երգուն հնչյունը։ Նրա հայացքը խեգեգած դարերի խոր, աչքերը վկայություն ապրած ճանապարհի, այդ ժպիտը այնքան մեղմ ու մարդկային, թեթև շող է դառնում մութի ակնդանից։ Մազերի ալիքներում սերունդների ջերմությունն է թաքում, մանյակների շողերում ընտանեկան հիշողությունների աղոքը։ Նա այն կանանցից է, որոնց անունը գրվում է վարագույրում ժամանակի, բայց ապրում է այնքան իրական յուրաքանչյուր դիպքում, յուրաքանչյուր օդեբանոտ ձեռքերի շարժումներով խոնարհություն, խոսքերով լռակյաց նկարագիր։ Անձամբ տուն օջախ, խաղաղության քարեղեն վառարան։ Նա իր աշխարհը կառուցել է ոչ թե բարձրաձայնությամբ, այլ հոգով, նրբությամբ, սրտի անտես նվիրվածությամբ անհար։ Եվ եթե կյանքը երբևէ կշռեր մարդու արժեքը, նա ծանր կկշեր որպես սեր, բարություն, կորով։ Նրա կողքին անգամ քարը կդառնար տաք ու մարդկային, քամին մեղմաշունչ, օրը երախտապարտ, գիշերը դող։ Նա հայուհի է այնպիսի, ինչպիսին ծնվում է հազվադեպ, խոհեմ, իմաստուն, ազնիվ, բարության մեջ անբիծ։ Նա անցել է այս կյանքից, բայց թողել է այն լույսը, որի համար մարդիկ տարիներով ասում են. «Այսպիսի մարդ էլ չտեսանք պանավ, այսպիսի կերպար էլ չի կրկնվում»։ Խոհեմությունը մարմնացել է այս կերպարում, իսկ գեղեցկությունը ամոթից թաքնվել հայուհու շուքին։ Նա անցնում է կյանքով այնպես, առանց մի բառ բարձրացնելու, բայց նրանից հետո մնում է լույս անկրկնելի ու անմար հուշին։ Դեմքին խաղաղության մեղմ շուք, աչքերում խոր երևակայության ընկերացած հորիզոն։ Նա այն սրտերից է, որ ցավը պահում են ներսում, որ ուրիշներին միայն բաժին հասնի քնքշություն ու գորովոն։ Մանյակների լուռ փայլը շնչում է անցած տարիների մասին ու թվում է այդ շողերի ներքո նա ժպտում է մեղմորեն։ Արժանապատվությունը նրա երկրորդ անունը, անբասիր բարությունը ոչ մի պահ չի լքում իրեն։ Նա այն կանանցից է, որոնցից տունն է համեստանում, և լուսավոր հայացքից փոշին անգամ փախչում է պատերից։ Նա այնպիսի հայուհի է, որին տեսնելիս կանգնում է ժամանակը, թեքվում է հարգանքով նրանցից յուր ճանապարհների։